Ներկայացնում ենք հուլիսի 24-ի կարևոր նորությունների հնգյակ։ 2019 թվականի հուլիսի 23-ին ժամը 22:55-ի սահմաններում Էն Զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Վոլոդյա Համլետի Գալոյանն ապօրինաբար մեկ ուրիշին կյանքից զրկելու, սպանելու ուղղակի դիտավորությամբ նշված մարտական դիրքի գետնատնակի հարակից տարածքում իրեն ամրակցված AK-74 տեսակի ինքնաձիգից կրակահերթ է արձակել մարտական դիրքի ավագի ուղղությամբ։ Սակայն Գալոյանի հանցագործությունն ավարտին չի հասցվել վերջինիս կամքից անկախ հանգամանքներով։ Քնչական կոմիտեի հաղորդմամբ կրակահերթ արձակելուց անմիջապես հետո Գալոյանն իրեն ամրակցված AK-74 տեսակի ինքնաձիգով թողել է դիրքի տարածքը, որից հետո 2019 թվականի հուլիսի 24-ին ժամը 4:20-ի սահմաններում մարտական դիրքի դիտակետից շուրջ 50 մետր հեռավորությամբ հայտնաբերվել է վերջինիս դին՝ ծնոտի ստորին շրջանում հրազենային վնասվածքով և կողքին ընկած նրա ինքնաձիգը։ Դեպքի արդիվ հարուցվել են քրական գործեր մահափորձի և ինքնասպանության հասցնելու հատկանիշներով։ Հայաստանի վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Արսեն Նիկողոսյանի նախագահությամբ չորեքշաբթի մերժեց դատախազության բողոքն Աննադանի Բեկյանի որոշման վերաբերյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքի հարցով։ Քոչարյանն իր հերթին խոսեց իրավունքների խախտման մասին, ասելով, որ զարմանք է առաջացնում թոշակի վրա դրված կալանքը, նշելով, որ նա պետք է վճարի կոմունալ ծառայությունների, փաստաբանների ծառայությունների համար։ Մարդուն զրկում են ամեն ինչից, այդ թվում ինքնապաշտպանության հնարավորությունից, ասաց երկրորդ նախագահը։ Դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ, որտեղից վերադառնալուց հետո մերժեց դատախազության բողոքը։ Մերժել առաջին Ատյանի դատարանի որոշման նկատմամբ գլխավոր դատախազության բողոքը, ուժի մեջ թողնել առաջին Ատյանի դատարանի որոշումը, ասաց Նիկողոսյանը։ Երևանում այրվել է տուրիստական ավտոբուս։ Ինչպես հայտնում է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը, հուլիսի 24-ին ժամը 2:10-ին 911 ծառայության նահազանգ է ստացվել, որ Երևան քաղաքի Նոր Արեշի երկրորդ փողոցի սկզբնամասում այրվում է տուրիստական ավտոբուս։ Դեպքի վայրը մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության հրշեջ փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ հրդեհը բռնկվել է Բուռնազյան փողոցում գյուղատնտեսական քոլեջի մոտակայքում։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 2:23-ին, մարվել 2:56-ին։ Այրվել է բիզնես լայն ՍՊ-ին պատկանող Նեոպլան մակնիշի ավտոբուսի հետնամասը, վերևով անցնող արտակին լուսավորման լարեր և ջերմահարվել ավտոբուսի դիմացի հատվածը։ թվականի հունվար-հունիս ամիսների ընթացքում նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ 8.1%-ով ավելացել են Ռուսաստանից Հայաստան ներկրվող բնական գազի ծավալները, կազմելով 1016.1 միլիոն խորանարդ մետր, նախորդ տարվա 940 միլիոն խորանարդ մետրի դիմաց։ Ինչպես հայտնում է Գազպրոմ Արմենիա ընկերության մամուլի ծառայությունը, նշված ժամանակահատվածում իրացվել է 1002.2 միլիոն խորանարդ մետր, նախորդ տարվա 985.1 միլիոն խորանարդ մետրի դիմաց։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ընթացիկ տարվա առաջին կիսամյակում 55.4%-ով նվազել են էներգետիկայի և 19.4%-ով արդյունաբերության ոլորտների կողմից բնական գազի սպառման ծավալները, կազմելով համապատասխանաբար 101.8% և 82.9% խորանարդ մետր։ Բնական գազի սպառման ծավալները 31%-ով ավելացել են բնակչության և 29.7%-ով այլ սպառողների կողմից, կազմելով համապատասխանաբար 385.3% և 158.1 միլիոն խորանարդ մետր, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Երևան է բերվել լեհական արտադրության աղբարկղերի նոր խմբականակ։ Ինչպես Facebook-ի իր էջում գրել է Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության վարչության պետ Հովսեփ Կուբատյանը, քաղաքապետարանի կողմից ձեռք է բերվել թվով 192 հատ աղբարկղ։ Օգոստոսի կեսերին աղբարկղերի քանակը կկազմի 2200 հատ։ Սանիթեկը պայմանագրով պարտավոր է ապահովել 16000 աղբարկղ, սակայն փաստացի այդ թիվը այսօր կազմում է մոտ 4500 հատ, նշել է Կուբատյանը։